Said everybody. Պարոն նախագահ, եթե դեմ չեք, արտաքին թեմաներից անցնենք, անցում կատարենք ներքին թեմաների։ Քարոջա պատերազմը բավական բուրըն քննարկումներ առաջացրեց հասարակության շրջանում կապված պետական, ընդհանրապես մեր հանրային օրգանիզմի կենսագործունեության հետ, հա՞։ Եվ այդ հարցադրումների մի մասն առնչվում էր պետության կենսագործունեությանը։ Արդյոք մենք ճիշտ ենք բաշխում պետական միջոցները։ Արդյոք պետք չէ ավելի իրական պայքար զավալել կոռուպցիայի դեմ։ Արդյոք պետք չէ ավելի ռացիոնալ մոտենալ բյուջետային այն միջոցներին, որոնք առանց այդ էլ սուղ են, և հաշվի առնելով պարզ իրողությունը, որ պատերազմը դեռևս ավարտված չէ, բնականաբար խնդիր է առաջանում վերաիմաստավորը մեր ամբողջ այսպես կենսառիթմը, և բնականաբար հանրության շրջանում որոշակի պահանջներ են ձևավորվում այս ամենի հետ կապված։ Անկախ ապրիլյան իրադարձություններից, իհարկե անհրաժեշտ է, ոչ միայն անհրաժեշտ է, այլ դա կենսական անհրաժեշտություն է, պետական միջոցները խնայողաբար ծախսել են, բայց ո՞վ է ասում, որ նախկինում մենք այդ ցանկությունը չենք ունեցել կամ դրա դեմ չենք պայքարել։ Իհարկե պետք է դառնա մեզնից յուրաքանչյուրը, լինի դա գործադիր օղակը, օրենսդիր օղակը, թե դատական իշխանությունը, պետք է հասկանա, որ ամեն օր պետք է մտածել բարելավումների մասին։ Եվ մի անգամ չէ, որ դրա մասին մենք խոսել ենք, այս պարտադիր չէր, որպեսզի այդ 4 օրը լինեին, որպեսզի մենք խոսենք բարեփոխումների կամ փոփոխությունների մասին։ Փետրվարի 12-ին ես ելույթ եմ ունեցել, վստահ եք, որ չէի կարող կանխատեսել, որ ապրիլի սկզբին իրադարձություններ են լինելու, և խոսել եմ փոփոխությունների մասին, բայց ինչ խոսել է, երբ որ մենք նախաձեռնում էինք սահմանադրական բարեփոխումներ, դա նշանակում է փոփոխությունների սկիզբ։ Փետրվարը հաջորդ փուլն էր, և անկախ նրանից ռազմական գործողություններ են եղել, թե ոչ, մեր երկրում այդ փոփոխությունները պետք է ընթանան։ Ես հասկանում եմ, որ շատ-շատերը բավարարված չեն փոփոխությունների տեմպերում, բայց մյուս կողմից էլ մենք պետք է հասկանանք, որ կտրուկ փոփոխությունները որևէ լավ հանգրվանի մեջ չեն հասցնում։ Ինչպես տեսնում եք, փոփոխություններ տնտեսության մեջ, վերաբերմունքի մեջ, մյուս կողմից ռազմական գործողություններ, արդյոք դրանք համատեղելի են։ Միշտ էլ կարելի է իշխանություններին կշտամբան կողվել նրանց դանդաղգոտության համար կամ ենթադրյալ դանդաղգոտության համար, ոչ ճիշտ որոշումների համար, բայց դրա լավագույն չափորոշիչը, լավագույն դատավորը խնդրին համեմատության մեջ նայելն է, ճիշտ ճանապարհը սա է։ Եվ Հայաստանում, եւ Ադրբեջանում հաղթանակից են խոսում։ Ի վերջո հաղթանակը ինչն է որոշում, եւ երկրորդ հարցը, եթե կարելի է, այս օրերին նորից խոսվեց տարածքային կորուստների մասին, շահարկումներ եղան տարբեր տիպի, եթե կարելի է անդրադարձեք եւ մեկնմիշտ այս հարցին վերջ դնեք։ Գիտեք, իմ կարծիքով հաղթանակը կամ պարտությունը հետեւյալն է, թե դու ինչ նպատակ ես դրել, և արդյոք կարողացել ես կատարել քո նպատակը։ Եվ այստեղ ես չեմ ուզում, որ մենք հետին թվով եզրակացումներ անենք, ուրս ծեծենք և ասենք մենք հաղթել ենք։ Կարող եք հարցնել Պաշտպանության նախարարության ողջ սպայակազմից, ում հետ ես հանդիպել եմ, կարող եք հարցնել մեր անվտանգության խորհրդի բոլոր անդամներին, թե ես ինչպես էի տեսնում իրադարձությունների զարգացումը դեռևս տարիներ առաջ, և ինչ տեղի ունեցավ,
Ես հստակ խնդիր եմ դրել մեր զինված ուժերին, անվտանգության համակարգին, թույլ չտալ մեր ճակատի ճեղքում ու քայքայում, այսինքն ձախողել հակառակորդի ծրագրերը։ Կարծում եմ, բոլորդ էլ համոզվել եք, որ ծրագրերը ձախողվեցին։ Այսինքն, եթե զինված ուժերը, եթե անվտանգության համակարգը այդ խնդիրը կատարել է, ապա ինչպես ուզում եք կոչեք, ուզում եք ասեք մարդիկ արհեստավորեն կատարեցին իրենց առջև դրված խնդիրը, ուզում եք ասել իրենց կյանքի գնով պաշտպանեցին մեր հողը, ինչ ուզում եք ասել, բայց արդյունքում գալիս ենք, որ նրանք խնդիրը կատարել են։ Ես համարում եմ, որ մեր զինված ուժերը այո խնդիրը կատարել են։ Միշտ կարելի է ժողովրդահաճո այս պարագայում պետք է ասեմ ամբողջահաճո հայտարարություններ անել եւ ասել, այ եթե ինձ թույլատրեին, ապա ես կհասնեի չգիտեմ որտեղ, այ եթե սխալը չանեին, մենք սական էինք։ Դա ասում եմ մարդիկ, ովքեր կյանքում վառոդի հոտ չեն զգացել, դա ասում եմ մարդիկ, ովքեր շատ հեռու են ռազմական գործից, կամ ասում եմ մարդիկ, ովքեր միգուցե ինչ-որտեղ վառոդի հոտ զգացել են, բայց երբեք դրանից հետո հաղթական զեկույցներ նրանք չեն տվել, իսկ հիմա ուրիշների հաշվին ուզում են երևալ շատ մեծ հայրենասերներ եւ հա հավերժ պատերազմի կոչեր են անում։ Մեզ հավերժ պատերազմ պետք չի, մեզ պետք են զինված ուժեր, ովքեր կգնան արկածախնդրության, միգուցե հաջողության կհասնեն, միգուցե ոչ, մեզ պետք են զինված ուժեր, ովքեր վստահաբար կկատարեն իրենց առջև դրված խնդիրները, եւ այդ խնդիրները կատարվել են։ Բոլոր նրանք, ովքեր այս պահին փորձում են ինչ-որ թերություններ տեսնել, խնդիրներ տեսնել, գործին չեն աջակցում, նրանց նպատակը գործին աջակցելը չէ, նրանց նպատակը նախկինում իրենց արած անպատասխանատու հայտարարությունները իրականությանը մոտ բերելն է։ Սա շատ ակնհայտ է։ Եթե ուզում ես անպայման ասեմ, որ մենք հաղթել ենք, կարող եմ ասել, բայց ամենաճիշտ ձևակերպումը հետևյալ է. Մեր զինված ուժերը իրենց խնդիրը կատարել են, եւ դա աստված, որ մշտապես կատարեն, եւ կատարելու են, որովհետեւ մեր զինված ուժերը, թեև թվականակով մենք մի բան ենք ասում, մեր ամբողջ 3 միլիոն ժողովուրդ Հայաստանում, Արցախում, դա գումարած նաև Սկյուռքում։ Տեսակ, ինչքան մարդիկ էին ցանկանում գալ գնալ ճակատ, միգուցե նրանք ճակատում չկարողանային ռազմական խնդիրներ լուծել, եւ այդպես էլ դա մարդ, որ հատուկ պատրաստություն չի անցել, նույնիսկ կարող է դեռ հանդիսանալ հատուկ պատրաստություն անցած մարդկանց համար, բայց ոգևորելը, թիկունքում ամրություն զգալը շատ մեծ բան է։ Սա է։ Ուրեմն, տեսեք, գոյություն ունի քարտեզ, գոյություն ունեն պարզ հաշվարկներ, բացի դրանից գոյություն ունի նաև գնահատական, դու եթե դու ինչ-որ մի բան կորցրել ես, այդ մի բանը ինչ նշանակություն ունի, ռազմավարական նշանակություն ունի, մարտավարական նշանակություն ունի, թե ընդամենը կարող է ունենալ որոշակի հոգեբանական նշանակություն։ Նախ, եթե զուտ մետրով չափենք, ապա պետք է ասեմ հետևյալը, որ հայկական ուժերը, որոնք որպես անվտանգության գոտի ունեին 800 000 հեկտար, կորցրել են 800-ի չափ հեկտար, դա 1000-երորդն էլ չկա։ Ռազմավարական առումով կամ մարտավարական առումով
այդ տարածքները որևէ նշանակություն չունեն։ Զուտ հոգեբանական առումով, այո, ադրբեջանցիները կարող են իրենց ժողովրդին համոզել, որ ինչ որ մի արդյունքի հասել են, բայց ուզում եմ մի հարմատություն անեք, 800 հեկտար և յուրաքանչյուր հեկտարի համար 1 զոհ 2 վիրավոր ենթադրեն, ու ճիշտ թվերը միայն իրենք գիտեն, բայց նույնիսկ եթե կես զոհ 1 վիրավոր, էլի շատ է, համեմատեք, տեսեք, այդ 800 000 հեկտարը գրավելու համար ինչքան զոհ պետք է տային։ Երբ որ ես ասում եմ, մեր զինված ուժերը իրենց խնդիրը կատարեցին, հավատացեք, մեր զինված ուժերը ի վիճակի էին այդ ստատուս կվոն վերականգնել, ընտրության խնդիր էր, արդյոք արժեր այդ 800 հեկտարի համար զոհել ևս 35, 40 կամ 80 հայրենասեր տղաների, որոնց կարիքը մենք դեռևս շատ ենք ունենալու։ Երևանում սրճարանում նստած քարտեզներ են գծում, ուղիներ են ցույց տալիս, ես այդպիսի մարդկանց առաջարկում եմ իրենք գնան վերցնեն և ոչ թե ուրիշներին խորհուրդ տան, հասկանան իրավիճակը և գնահատեն արժեքը մետրի և մարդու։ Ինձ համար շատ ավելի կարևոր է մեր զինվորներն ու սպաները, նրանք դեռևս իրենց խնդիրի միջև չեն կատարել, նույնիսկ կատարելուց հետո իրենք պետք է, և որը մեկը չի կարող ասել, որ այդ մարդիկ քաղաքացիական կյանքով շատ ավելի քիչ հաջողությունների կարող են հասնել, քան թե ռազմական։